Հանուն հոր եւ որդվո եւ օգուին ծրփո ամեն։ Ողջույն ցես, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Օրմը, հողակործմը, ամբողջ արավոտը գաշխատի, երբ հանգստանալու ժամը գասնի, գուկա եւ բարձր հսկա ընգուզենու ծարի դակ կլուխը գտնե հանգչելու համար։ Գողքին ծանածեր ծմերուկներ, արդեն մեծած ու քեղեցիկ քեդնին վրա բրված էին։ Եվ երբ այս հողակործը ընգուզենի ծարին գնայի, արանքներուն մեջ են գնայի քեղեցիկ քեղեցիկ գանաչ ընգուզները։ Եվ սակայն ինքն իրեն գսկսի խորհիլ. Աստվածալ սխալ ներգնե ուրեմն, այս հսկա ձարին վրա բզդիկ ընգույզները գախված են, մինչեր այս հսկա ձարին վրա պետք է ծմերուկները գախված լային, իսկ ընգույզները բզդիկ թուպի վրա։ Երբ այսպես կխորհեր, հանգարց ընգույզմը բոգվեցավ իր ջուղեն և ինգավ այս հողակործին ճակտին վրա, ահավոր ծավցուց ու բադրեց ամմիջապես հողակործ անդրադարձավ, ոտքի լավ ցերկերը երգինք բարձրացուց լսավ, Աստված ներեինձի, որ քեզ սխալ գարձեցի, ներեինձի, որ չհասկացաք ու ճամփաներդ, որովհետև դուն ամեն ինչ իմ աստուծյամբ իր։ Եթե այս ձարին վրա ընգույզի փոխարեն ծմերուկը լար, ինչ պիտի լար իմ վերջս։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված երբեք չի սխալիր։ Այո, Աստված երբեք չի սխալիր։ Աստված ինչ որ ըրած է, ինչ որ գնե, ինչ որ պիտի անե, երկնային իր Աստվածային իմաստությամբ է որ գնե, առանց սխալելու։ Եսայի մարգարեի բեռնով Աստված մեզի այսօր գսե, կգարտամ ձեզի Եսայի 55-րդ գլխու 8 և 9 համարները։ Դերը գսե, քանզի իմ խորհուրդներս ձեր խորհուրդները չեն, ու իմ ճամփաներս ձեր ճամփաները չեն, հաբավոր չափ երգինք երգրեն բարձր է, այնչափ իմ ճամփաներս ձեր ճամփաներեն բարձր են, և իմ խորհուրդներս ձեր խորհուրդներեն։ Վստահինք Աստծո սիրելիներ, Աստված երբեք չի սխալիր։ Մենք մահկանացու առրածներ ենք, մենք մեր մարդկային միտքով է որ հարցեր գտիդենք, մինչդեռ Աստված իր Աստվածային իմաստությամբ, սրբությամբ այս բոլորը ստեղծեց։ Արագած կրկին մեջ կգարտանք 3-րդ գլխու 19-րդ համարի մեջ, թե դերը իմաստությունով հիմնեց երգիրը և հանճարով հաստատեց երգինքը։ Իմաստությունով հիմնեց, հանճարով հաստատեց, ինչպես 19-րդ Սաղմոսն ալ գսե առաջին համար, երգինքն ու երգիրը Աստուծո փառքը կպատմեն։ Սիրելի հարազատներ, եթե այսօր ձեր կյանքի մեջ դժվարությունները, նեղությունները գանցնիք, կամ ձեր կյանքի մեջ բաներմը կպատահին, եւ դուք անոնց իմաստը չեք հասկնար, հարցականի դակ մի առնեք Աստված, Աստուծո ուղիները հարցականի դակ մի տնեք, մի ասեք, որ Աստված սխալեցավ, Աստված երբեք չի սխալիր։ Սակայն Աստված գիտե, ինչպես պիտի առաջնորդե մեզ, նույնիսկ Աստված մեր կյանքի մեջ մեզի պատահած թշպախտությունները, ծավերը, նեղությունները, դարաբանքները գոգտագործե առաջնորդելու թեպի բարին։ Չարեն է որ գուքա չարիքը, Աստուծո մե գուքա բարիքը։ Վստահինք, ապավինինք մեր դիրոջ և միշտ
մեր ականջին օղ ընենք, որ Աստված երբեք չի սխալիր։ Օրդնյալ է Աստված իր իմաստության, ողորմության համար, իր մարդասիրության եւ առաջնորդության համար։ Թող դեր առաջնորդե մեզ, մենք ալ սիրելիներ ամբողջ սրտով, ամբողջ հոգիով, ամբողջ էությամբ վստահինք Աստուծո, որովհետեւ Աստված երբեք չի սխալիր։ Աստված ձեզ արադաբես թողորդնե, բարի եւ օրդնյալ օր ձեր բոլորին։